Քվեարկություն. Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ 80 կողմ 38 դեմ 2 ձեռնպահ ձայներով ընդունեց կառավարության ներկայացրած հակակոռուպցիոն կոմիտեի մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը։ Նախատեսվում է լուծարել հատուկ քննչական ծառայությունը ստեղծել հակակոռուպցիոն կոմիտե։ Այս հարցում կարևոր է ոչ թե տարբեր մարմինների փակվել բացվելը, այլ թե դրա արդյունքում որքանով է պետական համակարգի արդյունավետությունը բարձրանալու, վստահեցնում է արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը։ Հակակոռուպցիոն կոմիտեն ստեղծվում է, որովհետեւ կոռուպցիոն հանցագործությունների քննությունը ենթադրում է որոշակի բարդություն, ենթադրում է մասնագիտացում եւ նաեւ ենթադրում է, որպեսզի քննիչները ընտրվեն ել ավելի բարդ պրոցեսով, բարեվարկություն ստուգվի ել ավելի բարդ պրոցեսով եւ այդ ընթացակարգերը, որ մրցույթով են, ենթադրում է բարեվարկության ստուգում, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից խորհրդատվական եզրակացության ներկայացում եւ այլն, այդ բոլոր պրոցեսները կարգավորված են։ Կոռուպցիոն հանցագործությունների քննության գործառույթները հատուկ քննչական ծառայությունից փոխանցվում են հակակոռուպցիոն կոմիտեին։ Իդեպ ՀԿՑ-ի տրամադրած տվյալներով 2018-ին իրենց վարույթում քննված քրեական գործերի 56.2, իսկ 2020-ին 69.5%-ը եղել են կոռուպցիոն բնույթի։ Հիմա գործը կքչանա, հետևաբար առանձին մարմին պահելու անհրաժեշտությունն էլ կվերանա, ընդգծում է Բադասյանը։ Միջազգային կազմակերպություններից ունենք առաջարկություններ, որ այ խոշտանգման դեպքերը, դրանք հենց պաշտոնատար անձի կողմից ոչ կոռուպցիոն բնույթի հանցագործություններ կարող են ենթադրել, քննվեն այնպիսի մարմնի կողմից, որը նաև օպերատիվ հետախուզական ֆունկցիա կարող է իրականացնել, եւ այս առումով նպատակարարման ենք համարել այդ գործառույթը փոխանցել ԱԱԾ-ի քնչականին։ Լուսավոր Հայաստան խմբակցությունից Տարոն Սիմոնյանն այլ դիրքորոշում ունի։ Պնդում է, իշխանությունները փորձում են առանց այդ էլ բարդ համակարգն ավելի խճճել։ Լուծում է կենտրոնացված քնչական մարմին ստեղծելու մեջը տեսնում։ Եթե մենք ուզում ենք քնչական մարմինների աշխատանք ավելի արդյունավետ դարձնենք, ապա դա պետք է վերենք մեկ միասնական դաշտ և չպահենք այլ պետական մարմիններում նման գործառույթներ ունեցող այլ մարմիններ, հա, և սա քաոտիկ կառավարման է տանում ավելի շատ։ Սիմոնյանը վստահ է, արդյունավետությունը չի բարձրանա, փոխարենը մի որոշ ժամանակահատված պարզ չի լինի, որ կառույցն ինչով է զբաղվում։ Հետևաբար սա համակարգ ավելի լայն չպատկերացնելու, համակարգի աշխատանք ավելի արդյունավետ դարձնելու ուղղությամբ սխալ քաղաքականության արդյունք է։ Այս ամենով կատարվում է գործառույթների խմբավորում, մտահոգություններին այդպես է պատասխանում արդարադատության նախարարը։ Ոչ միայն գործի բաժանում, այլև լուծարվող կառույցի աշխատակիցների ճակատագիրն է արդեն պարզ։ Սանցումային դրույթով 20 հատուկ քննչական ծառայության 20 քննիչներ նախնական տեղափոխվելու են հակակոռուպցիոն կոմիտե, այնուհետև բոլորի հետ հավասար հիմունքներով մրցույթի են մասնակցելու, որպեսզի վերջնական համարվեն հակակոռուպցիոն կոմիտեի, այսինքն մշտական ծառայողներ, եւ կարծում եմ մյուս բոլոր քնիչներն էլ հատուկ քնչական ծառայության մյուս այո քնչականներում անպայման կշարունակեն պաշտոնավարում։ Այլ ուժային կառույցների կոռուպցիոն բնույթի գործեր քննելու լիազորությունները եւս կանցնեն հակակոռուպցիոն նորաստեղծ կոմիտեին։ Ամենայն հավանականությամբ այն կսկսի աշխատանքը հոկտեմբերից։ Մուշեղի Սախանյան, Վահե Դավթյան, Ռոմիկ Խաչատրյան, Արտակ Գևորքյան, Լուրեր։